լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Ձեզ սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, եւ այսօր մենք զրուցելու ենք Կալիֆոռնիա Կուրիեր թերթի խմբագիր եւ հրատարակիչ հայ ինքնության քարտ հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ Հարութ Սասունյանի տեսակապով եւ ստուդիայում է ասմունքող հեռուստալրագրող Լոս Անջելեսի բարև ծրագրի հեղինակ եւ վարող Նունե Ավետիսյանը։ Ողջունում եմ ձեզ բոլորիդ, մենք հիմա շատ դժվար ժամանակաշրջան ենք ապրում Հայաստանում, իսկ Սփյուռքն էլ փաստորեն հետևում է այս ամբողջ իրադարձություններին և հայաստանցիների հետ վերապրում է այդ ամբողջ բարդությունները, որ հիմա կան, տարբեր քաղաքական, հասարակական կազմակերպություններ փորձում են այս իրավիճակի միջից երկեր առաջարկել, բայց անկախ նրանից, թե ինչ քաղաքական հայացքներ ունեն, ինչ քաղաքական դիրքորոշումներով են մոտենում այս հարցին, բոլոր կազմակերպությունների առաջարկությունների մեջ առաջին հերթին առանձնանում է հայ ազգային միասնության հասնելու խնդիրը։ Միասնություն, որը որ երկար տարիներ խոսվել է, երկար տարիներ այս մասին երազվել է, բայց փաստորեն որև այսպես գործնական քայլ երկար տարիների ընթացքում չի եղել և վերջապես 2020 թվականին նախաձեռնողների մի խումբ հայտարարեց հայ ինքնության քարտի գաղափարի մասին և մենք կարծում ենք, որ հայ ինքնության քարտը դա այն ծրագիրն է, այն ձևն է, որով կարելի է որոշակի իմաստով արդեն նյութականացնել այդ միասնության գաղափարը։ Եվ այսօր եկեք մենք չխոսենք քաղաքականությունից, չխոսենք այդ բարդ իրավիճակից, փորձենք հասկանալ, թե ինչպես է հայ ինքնության քարտը կարողանալու միավորել համայն հայությանը մեկ հարթակի մեջ։ Պարոն Սասունյան, այս նախաբանից հետո առաջարկում եմ ձեզ մի փոքր ներկայացնել հայ ինքնության քարտի հնարավորությունները և նպատակները, և ապա կփորձենք այսպես քննարկման միջոցով մեր հանրությանը ծանոթացնել հայ ինքնության քարտի հնարավորություններին և այն տեսլականին, որը մենք բոլորս ունենք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, սկսեմ այն բանից, որ ուրվեց շարունակություն քո ասածին, հայ ժողովուրդը տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակները ի վեր, միշտ երազել է միասնականության մասին, երկեր է հորինել, բանաստեղծություններ կրել, Եղիշե Չարենց և այլն, բոլորս իմանում ենք, բայց այսքան խոսել է, երգել է, ասմունքել է ետ, լագավին բաժան-բաժան են, ուրեմն, էսի մի երազ է, որ չի իրականացել, և հիմա մենք փորձում ենք իրականացնել այս, ես կասեի, դժվարին, բայց ոչ անգրելի երազը։ Եթե այդքան հեշտ լիներ արդեն, վաղուց կունենայինք այս միասնականությունը, բայց քանի որ դժվար է, չի եղել, և հիմա մենք փորձում ենք 21-րդ դարու այս ինտերնետային միջոցներով, social media և այլն, կովկովի բերել մեր ժողովուրդը։ Ուրեմն, սկսելով մարդ բացատրությունը սկաղապարին,
Ես բաժանում եմ հայ աշխարհը, ամբողջ աշխարհը, հայ աշխարհը երեք մասերի. Ունենք Հայաստանի Հանրապետություն իր ղարավարությունով, ունենք Արցախի ղարավարություն, հանրապետություն իր ղարավարությունով նախագահով, եւ երրորդ հատվածը, որը սպիրտն է, սպիրտի մեջ ոչ կա ղարավարություն, ոչ կա միասնականություն, այլ կան 7 միլիոն անհատներ եւ հազարավոր գազմագերբություններ, անշատ անշատ, եւ ընդհանրապես մեկը մյուսից լուրջ ունի, մեկը մյուսից չի իմանում, թե ինչ են մի ուրիշ համայնքի հարցերը, ամեն համայնք փորձում է ինքնուրույն լուծել իր հարցերը, ուրեմն ոչ մեկը չի օգտվում մի ուրիշ համայնքի փորձերից։ Հիմա մենք փորձում ենք, որ այս 7 միլիոնը սպիրկի կազմագերվել մի հարթակի տակ, միացնել, որտեղ, ինչպես ասում են, միասնականությունը ուժ է, եւ մենք ուզում ենք ուժեղացնել հայ ժողովրդի, սկսելով սպիրկից, քաղաքական եւ դնդեսական ներուժը, եւ առաջին անգամ մեր պատմության մեջ ստեղծել սպիրկի հայկական խորհրդարան, եւ այդ խորհրդարան ստեղծվելու է սպիրկի մեջ ապրող հայ ժողովրդի կողմից, ամեն մեկ սպիրկահայ մեկ քվե իրավունքով, եւ ամեն համայնք ընդրում է իր շրջանի պատգամավորը, եւ ով Ռուսաստանի մեծամասնության ցայնը, այդ պատգամավորը կարող ասել, որ ես ներկայացնում եմ այսիչ համայնքը։ Հիմա գույմա, մինչև հիմա, այդպիսի բան չենք ունեցել, որտեվ ամեն մարդ ասում է, կամ ես եմ համայնքի դերը, ղեկավար եւ այլն, բայց ժողովուրդը ոչ մեկին չի ընտրել։ Այդ մարդիկը, որ ասում են ղեկավարը ես եմ, իրենք ղեկավարում են ինչ-որ անհատ կամ անշատ գազմագերբություններ, եւ ոչ թե ժողովուրդը իրենց չի ընտրել, որ համայնքի ղեկավար լինեն։ Որը մենք փորձում ենք ընտրություններով, դեմոկրատիկ ձևով, թողնելով, որ ժողովուրդը ինքը որոշի, թե ով է իր ներկայացուցիչը, եւ բոլոր համայնքներում, երբ որ այսպեսի ներկայացուցիչ ընտրում են, կողքովի կան եւ կստեղծվի սպիրկի հայկական խորհրդարանը։ Եվ երբ որ օրը կա, որ այդ դեր հասնենք, հիմա մի քիչ դժվար է Երևան գայելը, բայց քանի որ երկար դարիներ ես մտածել եմ այս մասին, կարող եմ ասել, որ երբ որ այդ օրը կա, մենք կունենանք լրիվ դարբեր հայ աշխարհ, որ չենք ունեցել, հայ աշխարհ, որտեղ կազմագերպված կան երեք հավաքականություններ՝ Արցախ, Հայաստան եւ Սպյուրք, եւ ես եւ երբ այս երեք հավաքականությունների ներկայացուցիչները, ընդրյալ ներկայացուցիչները ժողովրդի կողմից կովկովի կան նստեն մի սեղանի շուրջ, իրենք կարող են առաջին անգամ ասել, որ ներկայացնում են ամբողջ աշխարհի հայությունը՝ Սպյուրք, Հայաստան եւ Արցախ, եւ երբ որ նստեն սեղանի շուրջ, իրավունք ունեն խոսելու հայ ժողովրդի անունից եւ որոշումներ առնելու, անշուշտ ղարավարության թերը դարբեր է համայնքների, սպիրկի համայնքների թերից, մեկը չի կարող մյուսին փոխարինել, ուրեմն պետք է լինի աշխատանքի բաժանում, այն կորզերը, որ ղարավարությունը պետք է անի, կանի որպես պաշտոնական ղարավարություն, ճանաչված աշխարհով մեկ, եւ այն կորզերը, որ ղարավարությունը հարմար չի նկան, որ ինքը անի, ինչ-ինչ նկատառումներից, քաղաքական հարցերով, հետևանքներով, այդի համակները կանեն մի քիչ ավելի ազատ ձևով։ Եվ այսպեսով մենք կհասնենք լուծելու մեր բոլոր տեսակի հարցերը։ Այս է մեր նպատակը, եթե կան այլ հարցեր, հնչեմ։ Այո, ես ուզում եմ մի այսպես լրացում կատարել, մի նկատառում հայտնել։ Ես կարծում եմ, որ այս մտածելակերպը բաժանել աշխարհը երեք մասի, հայերի իմաստով Հայաստան, Արցախ եւ Սփյուռք, շատ ճիշտ էր, բայց ճիշտ էր միջև այս տուրբուլենտության շրջանը, որ մենք մտանք 2020 թվականից առաջ։ 2018 թվականից հետո, երբ որ Հայաստանում իշխանությունը փոխվեց, եւ որոշակի նոր նարատիվներ մտան, որոնք առաջ երբեք չէին եղել, նախկիններ, ներկաներ, ինչ որ արդարության վերականգնման
խոստումներ եւ այլն Հայաստանի ներսում չնայած կառավարության արկայության պարագայում եւս այսպես հասարակության տարանդարվածությունը սարսափելի մեծացավ 20 թվականի պատերազմը եւս մեծացրեց այդ տարանջատվածությունը եւ ես ուզում եմ նկատել որ ցանկացած պետություն լինի Արցախի պետությունը լինի Հայաստանի Հանրապետությունը իրենք իրենց պատասխանատվությունը տանում են ոչ թե ազգային հիմքի վրա այլ տանում են քաղաքացիության հիմքի վրա Et estere vor hay inktutsyan kart kazmakerputyun uni voroshaki tarberutyun yev artyok es masnatvatutyuna vor berets mes naev partutyun yev hima el shat mets anoroshutyun e berum tsuchi talis vor mes petke mi kazmakerputyun vor hents azgayin hogi vra portsi hamakhmbel ambogh chayutyana yev voch te khakhatsutyan պետության կամ ասենք սփյուռքի ընդրված մարդկանց կողմից ես մի քիչ փիլիսոփայական հարց եմ տալիս բայց ես կուզենայի ձեր տեսակետը պարոն Սասունյան լսել եւ հետո լսենք Նունե Ավետիսյանին այո հաշուշտ համաձայն եմ որտեղ մենք հիմա անգախ թե ինչ հարցեր կան Հայաստանում կամ Արցախում նաեւ բազմաթիվ հարցեր կան սփյուռքում Այդ հարցերից գլխավորը բաժան-բաժան լինելն է գղզիացած, առանձնացած եւ փորձում ենք այս բոլորը, այս 7 միլիոնը հավաքել մի հարթակի դակ, որովհետեւ կարողանանք կովկովին ստել, խորտակցել եւ իրարու փորձերը փոխանակել, թե ոնց իրենք լուծերեն այս հարցը, որովհետեւ նորեն զերոից չսկսենք մենք ամեն համայնք նոր նույն բանը չփորձել լուծել այլ եթե լուծումներ կան որ որոշ համակներ արել են մյուս համակները օգտվեն այդ լուծումներից եւ երբ որ սպիրկը գազմագերբվի անշուշտ մեր նպատակը սպիրկ գազմագերբելը իր նպատակ չէ սպիրկը միշտ պատրաստ է ծառայելու Հայաստանին մենք պարզապես ուզում ենք որ այդ փափակը ծառայելու լինի ավելի գազմագերբված ավելի ուժեղացված ծավալ եւ երբ որ գազմագերբված սպիրկը նստի սեղանի շուրջ Հայաստանի Արցախի ղեկավարների հետ կարող են շատ ավելի բաներ անել, որ հիմա չեն կանում ոչ միայն Հայաստան Արցախում հարցեր կան, նաև Հայաստանի Արցախի եւ Սպյուռքի միջև հարցեր կան, որ չեն լուծվում եւ մնում են այդպես։ Սպյուռքի ներուժին ես կասեի հավանաբար 2% հազիվ օգտագործվում է մեր հայրենիքում, 98% այդպես լքված անդերյակ անորոշ եւ մասնագետ չեն ոչ մեկ աշխատանքի ոչ մեկ ծրագրի նաեւ ասել հիշեմ մի կարևոր հարց երբ որ արցախի կամ հայաստանի ղեկավարները ուզում են իմանալ թե ինչ է սպյուռքի թիրքորոշումը այս կամ այն հարցի շուրջ էսի անգարելի մի բան է որովհետեւ իրենք չեն իմանում թե ում հետ խոսեն ում զանգեն որտեղ չեն կարող անշուշտ խոսել 7 միլիոն մարդու հետ, չեն կարող նույնիսկ խոսել մի քանի հազար կազմակերպությունների հետ, ուրեմն խոսում են 1-2 մարդու հետ, իսկ այդ մարդիկն էլ իրենց յուրահատուկ կարծիքը հայտնում են, եւ այդ մարդիկը չեն կարող ամբողջ սփյուռքի կարծիքը հայտնել։ Այդ բաժարը, որ երկար տարիներ մեր ղեկավարները Հայաստանի ասել են, որ եթե ուզենք իմանալ սփյուռքի կարծիքը մի հարցի շուրջ, ինչ է այդ համարը, որ պետք է հավաքենք, որ գաբենք այդ սպյուռք ներգայացուցիչի հետ, որ խորհրդակցենք։ Չկա այդպիսի համար, կան միլիոնավոր համարներ։ Ուրեմն, երբ որ ունենանք սպյուռքի խորհրդարանը, ունենանք մի դեղ, որտեղ սպյուռքը ներգայացված է, եւ Հայաստանի Արցախի ղեկավարները շատ հյուրավ գիմանան, թե ում պետք է գաբվել, որպեսզի իմանան ամբողջ սպյուռքի գարձիկը, այդ էլ սպյուռքի հայկական խորհրդարանն է։ Բարություն, ես նույն հարցով կուզենայի դիմել Նե Ավետիսյանին ձեզ։ Ես իհարկե տեղյակ եմ, որ դուք ուրեմն Գլենդելի հայ ինքնության քարտի Գլենդելի բաժամունքի խորհրդի անդամ եք եւ շատ ակտիվորեն նպաստում եք ձեր բարև ծրագրով հայ ինքնության քարտի
տարածմանը եւ նաեւ մենք իրար հետ կազմակերպել ենք տարբեր միջոցառումներ կապված Հայաստանի եւ Արցախի օգնության հետ։ Այդ ձեր մոտեցումը այս հարցին։ Առաջին հերթին ասեմ, որ բոլոր կամ շատ մարդիկ, որոնք այսպես երազողներ էին համարում HIID-ի այդ առաջին ծիծեռնակներին, որոնք գնացին այս գաղափարի հաստատմանը, այսօր արդեն համոզվեցին, որ ոչ, HIID-ին հիմա պարոն Սասունյանը այնքան հստակ բացատրեց ամեն ինչ, որ վերջապես Սփյուռքը լուրջ դերակատարություն կարող է ունենալ, թե որպես առանձին մաս եւ թե որպես ներգրավված մաս Հայաստանի եւ ընդհանրապես հայության կյանքում, որը շատ կարեւոր է։ Մանավանդ պիտի նշեմ, որ հատկապես վերջին շրջանում Սփյուռքը հայությունը իրեն բավական լքված է զգում։ Այդ առումով մենք գիտենք, որ կարծես ոչինչ չունենք անելու մենք, կարծես շատ կարեւոր չէ դերը այն մարդկանց, որոնք տարիներ շարունակ, ես կասեի դարեր շարունակ արդեն, աչքը եւ սիրտը հայրենիքին է ուղված եւ ամեն ինչ պատրաստ է Սփյուռքում ապրող հայը անել հանուն հայրենիքի։ Այսօր կարծես այնպիսի իրավիճակ է ստեղծված, որ դա պետք չէ կամ դրա այնքան էլ կարեւոր չէ, եւ ես այն գաղափարը, որ այսօր այս պահին ներկայացրեց մեզ պարոն Սասունյանը, որ Սփյուռքը կունենա իսկապես այնպիսի լուրջ դերակատարություն, կունենա մի կառույց, որը հենց այն ուղիղ կետը կլինի, որին կդիմեն, որի հետ հաշվի կնստեն, որի հետ որևէ հարց, եթե կա, կարևոր կլուծեն, եւ այդպիսով շատ հեշտ կլուծեն։ Եւ բացի այդ, պիտի նաեւ ասել, որ HIID-ն այնպիսի կառույց է, որը կստեղծի հնարավորություն ցանկացած հայի որևէ հարց քննարկել, արդեն համացանցային էս մեծ հնարավորություններով աշխարում։ Եւ HIID-ի մասին շատ ուրախ եմ, որ արդեն Հայաստանում բավական տեղեկացված են, այստեղ ունենք մենք գրասենյակ, պիտի հավատալ այդ հնարավորությանը եւ գնալ դրա ետևից։ Պետք է ամեն հայ ունենա այդ գեղեցիկ շատ այսպես ինքնատիպ քարտը ինքնության, պիտի ամեն մարդ հասկանա, որ այդ քարտը ոչ միայն մի բան է, որ պայուսակում կամ գրպանում պետք է պահել, այլ այն գործուն ներկայություն է հայկական խնդիրների, Հայաստանի եւ Սփյուռքի կապի մեծ եւ այսպես լուրջ բարեկամության, լուրջ միասնականության, որը կարող է լուծել այս ուրեմն քարտը կամ այս ինքնության իրավունքը, որը մենք պիտի ունենանք։ Ուրեմն նորից ու նորից կոչեմ անում մեր հայրենակիցներին, որոնք արդեն պատրաստ են, որոնք արդեն սիրով գնում են, գալիս են դեպի HIID-ն, հայ ինքնության քարտը, եւ պիտի կարողանանք շատ գեղեցիկ նպատակներ իրականացնել։ Այն արդեն մոտ է, որովհետեւ արդեն լուրջ տարբեր երկրներում տեսնում ենք, ինչպես տարբեր հրավերներ են արդեն լինում, վստահ եմ պարոն Սասունյանը այս մասին եւս այսօր պիտի խոսի, ստեղծում են տարբեր ուրեմն կառույցներ նաեւ այլ երկրներում աշխարի, որտեղ միասնականության այս խնդիրը մենք պիտի կարողանանք լուծել։ Սա է երևի, որ ես կարծում եմ այնքան ճիշտ պահի է սա եղել, երբեք հենց այնպես ոչինչ չի լինում, հենց հիմա այն պահն է, որ մենք պիտի կարողանանք ավելի համախմբված լինել, ավելի մի հարցի շուրջ այսպես միանալ, եւ դա կարող է դառնալ հայ ինքնության քարտը։ Բայց այսօր քարտ ասում ենք, քարտ են պատկերացնում, բայց դա շատ մեծ խորհուրդ ունի, HIID ասենք, գուցե այդպես ավելի հնչեղ կլինի։ Փորձենք այդպես ասել, մենք հեռախոսազանգեր ունենք եւ շուտով հեռախոսազանգեր եւս կընդունենք, եթե ուզում եք ես հիմա փորձեմ պատասխանել հեռախոսազանգերից մեկին եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, լսում ենք ձեզ։ Ձեզ լսում ենք, բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, հարցս պարոն Սասունյանն է, պարոն Սասունյանին է շատ 20 տարի առաջ եմ ճանաչում, շատ օգնի Հայաստանին, ապրես պարոն Սասունյան, դու շատ ես օգնի Հայաստանին, ես քեզի շուտ եմ ճանաչում, Կուխնամոս տունի ես աշխատել եմ, քեզի ճանաչում եմ։ Աբսուրդ, շատ ես օգնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սասունյան, իհարկե ձեզ ամբողջ հայությունն է ճանաչում եւ շատ կարեւոր է, որ ձեզ ճանաչում են, որովհետեւ անկախ բոլոր քաղաքական հայացքներից եւ ուրեմն դիրքորոշումներից
բոլորն էլ գիտեն, որ դուք ամբասիր մարդ եք, ձեր վարքագծով, ձեր ամբողջ կյանքը, այսպես բոլորի աչքի առաջ է անցել, եւ ես կուզենայի ուրեմն եւ այն այն որ դուք եք ներկայացնում հայ ինքնության քարտ կամ հայ այդի կազմակերպության դեմքը շատ շատերի համար պիտի լինի որոշակի որոշիչ որոշիչ քայլ այո եւ այս իմաստով ես կուզենայի դուք մի փոքր պատմեք ձեր մոտակա ուղևորության մասին եւ ինչ խնդիրներ եք լուծելու նաև հայ ինքնության քարտի տեսանկյունից ուրեմն մի շաբաթից Լիբանանում Բեյրութում Հայկազյան համալսարանը գա, ինչպես գիտեք, եւ համալսարանը կազմակերպել է մի համաժողով կամ կոնֆերանս 3 օրերու վրա, հրավիրել է բազմատեսակ մասնակիցներ, որոնք պիտի զեկուցեն այլազան հայկական ասկային հարցերու մասին։ Ինձ էլ հրավիրել են, որ ես էլ ելույթ ունենամ, պիտի խոսեմ հայ այդի մասին և մեր ծրագրի մասին, որն է կազմակերպել Սպիրկի այգան խորհրդարանը։ Այդ է նպատակը, իսկ առավել որոշ մարդիկ Լիբանանից ինձ հետ կապվել են, որ ուզում են ինձ հետ հանդիպել և որ այդտեղ եմ համաժողովից դուրս, և հետաքրքրություն ունեն, որ Բեյրութում ստեղծեն հայ այդի առաջին մասնաճյուղը, Եվ դի ես շատ կարևոր եմ նկատվում, որ դե հագարակ բոլոր դժվարություններուն, որ ապրում է մեր համայնքը Լիբանանում, Լիբանան դակավին իր ինքնուրույն դեղը ունի որպես Սփյուռքի կարևոր կետրոնները մեկը, և եթե մենք այդտեղ ունենանք մասնաճյուղ և անդամներ, և ասեմ, որ ընդհանրապես մասնաճյուղ հաստատելու նպատակը հետևյալն է, որտեվ ես կամ ովևէ մեկը նստած մեր երկրներում չենք կարող հասնել 100 երկրներում ծրված 7 միլիոն հայության։ Ուրեմն, երբ որ մասնաճյուղը հաստատենք տարբեր երկրներում, յուրաքանչյուր մասնաճյուղ իր երկրում կարող է հայ այդի մասին դեղություն տարածել իր շրջանագին, իր համայնքի հայության, և այդպես է, որ շատ ավելի արագ կարողանա հայ այդին աջել բազմանալ, և ուսալով, որ այս պրոցեսը արագ կլինի, և կհասնենք շուտով ընդրությունների, որ ամեն համայնք ընդրի իր ներկայացիչը։ Նաև պետք է ես ավելցնեմ, որ ես որքան էլ աշխատիմ, մեր խումբը, մեր վարչությունը կամ մասնաճյուղերը որքան էլ աշխատին, առավելագույն արդյունք չի դալու, եթե հայ ժողովուրդը անհոգ և անմասն մնա մեր աշխատանքից։ Այս բոլորը մենք անում ենք ոչ մի անձնական շահի համար կամ անձնական պատճառներով, անում ենք ասկի համար, և ուրեմն ասկը պետք է դեր կանգնի այս քաղաքարին միասնականության և հայրենասիրության այս ժեստին, որտև մի քանի հոգիով այս գործը չի արվելու։ Մինչև հիմա չի արվել, հիմա էլ չի արվելու, եթե միան մի քանի հոգի փորձեն աշխատանքը տանել։ Մենք ունենք միլիոնավոր ժողովուրդ, եթե ամեն մարդ հասկանա կարևորությունը այս քաղաքարին, և ամեն ինչ անի, որ ստեղծենք այս, հիմնենք այս քաղաքարողությունը մի միասնական կառույցի մեջ, այնուհետև շատ ավելի արագ կհասնենք մեր նպատակին։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, ամեն ինչ գաղտնի ցեզանից, ոչ թե ինձանից, ես ինչ էլ անեմ, միայն շատ փոքր դարբերություն կանի, մեր վարչությունը, որ ունենք վարչություն, այս քաղաքարը մեջտեղ բերել է, զարգացրել է քաղաքարները, խոսել ենք մի քանի տարի բոլոր հարցերի մասին, լուծել ենք բոլոր հարցերը, հիմա ժամանակն է, որ ժողովուրդը ինքը սկսի հետաքրքրում ցույց տալ և մասնակից լինել այս քաղաքարի դարազման։ Եթե ժողովուրդը չանի հետի, ես էլ կմնա միան լոգ քաղաքար և ոչ մի արդյունք կամ հետևանք չի ունենալու։
յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հայ պետք է պատկերացնի, որ նա կարող է լինել որևէ կուսակցության անդամ, որևէ գաղափարի կրող, որևէ խմբի, խմբակցության մեջ, բայց հայ ID-ի մեջ դարձյալ կարող է լինել, այսինքն միասնականության մի անսովոր դերևս հայերի համար, չգիտեմ ինչքան ենք մենք պատրաստ դրա, բայց ես տեսնում եմ այդ ծիլերը, որտեվ ինչքան մենք գեղեցիկ հավաքույտներ ենք ունենում, շատ լավ երեկոներ են կազմակերպվել HID-ի կողմից, որտեղ մարդիկ եկել են, եւ այդ փոքրիկ թեպետ, ասենք 300-400 հոգանոց այդ համախմբման միասին լինելու եւ միակամ լինելու այդ այսպես երազային բանը իրականությանը վերածվել, դա մեզ համար շատ կարևոր է հասկանալ եւ դրանով առաջնորդվել։ Ձեզ բարի ճանապարհ եմ աղթում, պարոն Սասունյան, շատ լավ է, որ հիմա Լիբանանում բացվելու է արդեն մի մասնաճյուղ, որտեղ եւս հայերը կընդգրկվեն, կստանան իրենց քարտերը եւ հետագայում նրանք էլ ուրեմն խորհրդարանի անդամներ կարող, ցանկացած երկրի, ցանկացած ուրեմն քաղաքացի կարող է լինել այս խորհրդարանի անդամը եւ այդ դեպքում խորհրդարանը արդեն առանձին դեմք է, առանձին մի կառույց է, որի հետ կարող են որևէ քննարկում անել տարբեր երկրների մեր հայեր, Հայաստանի, Արցախի եւ շատ հետաքրքիր լուծումներ կարող են լինել տարբեր խնդիրների, որոնց մասին մենք առայժմ դեռ չենք էլ երևի հստակ պատկերացնում, բայց մի գործ կլինի, այդ գործի մեջ կլինեն այս կառույցները եւ կտեսնենք, թե որքան ավելի հեշտ եւ ավելի հարթ եւ ավելի ճիշտ կլուծվեն հարցերը, քան այս դեպքում, երբ Սփյուռքը դրա կարիքը շատ ունի եւ շատ է ցանկանում ներկայություն լինել այն աշխատանքներին, այն գործնեությանը, որի մեջ նա շատ ավելի մեծ անելիքներ ունի, բայց ճանապարհները չունի։ Հիմա այդ ճանապարհը, այդ ուղին արդեն գծված է եւ այդ ուղիով եթե մենք գնանք առաջ, մենք հրաշալի գործեր կարող ենք իրականացնել ամենքս, բոլորս միասին, միասնաբար։ Այո, մեզ հեռախոսազանգերը այստեղ շատ են, ես հիմա եւս մեկ հեռախոսազանգ կընդունեմ, որից հետո մենք կփորձենք զրուցել նաեւ HID-ի այլ հնարավորությունների հետ, որովհետեւ խորհրդարանը դա կարելի է դիտարկել որպես շնական նպատակ Սփյուռքի HID-ի անդամների հետ, բայց Հայաստանում եւս հայ ինքնության քարտի իհարկե հոտ զանգված կա, որը Սփյուռքի խորհրդարանում չի լինելու, բայց հայ ինքնության քարտի մնացած հնարավորությունները կարողանալու է հստակ օգտագործել, եւ ես կարծում եմ, որ հենց Հայաստան-Սփյուռք միասնության այս հարթակը պիտի շատ-շատ խնդիրներ լուծի, որոնք որ հիմա մեզ մոտ փաստորեն չեն լուծվում եւ այսպես այդ հարցերը մնում են բաց։ Ես կարծում եմ, էլի մեկ անգամ ուզում եմ կրկնեմ, որ մեր պարտության հիմնական պատճառը միասնության բացակայությունն է։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Հարգելի պարոն Սասունյան եւ Նունե ջան, ես ինքս եմ Լոս Անջելեսից զանգում ձեզ։ Ես ուզում եի ձեզ ասել, որ դուք մի համեմատեք Սփյուռքի հայերին Հայաստանի հայերին, որտեղ Սփյուռքի հայերը իրանք որ գնացել են տարբեր երկրներ եւ այլն, ոնց որ մենք օրենք ենք սովորել, կարգ ենք սովորել այդ պետությունից, այդ ժողովրդից։ Հիմա դուք երևի պարոն Սասունյանին եմ ասում, հիմա դուք չգիտեմ նայում եք հայկական հաղորդումները, ոչ կա, ինձ թվում ա, որ կնայեք եւ տեղյակ եք ինչ ա կատարվում Հայաստանում։ Դուք ինչպես եք պատկերացնում, որ այդ օփոսայտը, որ կա, իրանք անընդհատ ուզում են Նիկոլին սպանել, հեռացնել եւ այլն եւ այլն, ու մենակ դա չի, ամբողջ ժողովրդի մեջ հարուրներով պարտաներ կան, 160-ը, 170-ը, ու ամեն մեկը մեկը փնովում ա, մեկը չգիտես բան անում, գողում ա եւ այլն եւ այլն, ինձ չի թվում, որ հենց Հայաստանի հայերը կարողանան միավորվել, որտեղ նրանք բոլորը քանդում են, մեկը քանդում ա, մեկը փորձում ա, չգիտեմ, ես շատ եմ, կներեք, հա, ես ռուսական կրթությունն եմ, ես շատ եմ, շատ ուրախ եմ, որ դուք այդպես միջոցառումն եք ուզում անել, բայց ավախ ինձ չի թվում, որ դա ստացվի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։
Խնդրեմ, պարոն Սասունյան, դուք պատասխանեք, հետո ես կփորձեմ լրացում անել։ Այո, հերոսակիտով այն սարսնում էր, եթե ես հետևում եմ Հայաստանի ներքին հարցերին, ուրեմն ասեմ, որ բոլորս վիրկայերը, նաև ես, մենք ֆիզիկապես ապրում ենք Հայաստանից դուրս, բայց հոգեպես մտային գերբով օրը 24 ժամ հետևում ենք Հայաստանի ամեն անցուդարձերին, դեպքերին, հարցերին, որոշ ժամանակներ մեզ ուրախությամբ, հաջողիկով, որոշ ժամանակ մեզ դխրությամբ, ցավով, այս է հայության կյանքը, և մենք հիմա ինչ վերաբերում է ձեր մյուս խոսքին, որ Հայաստանի հայերը բաժանված են և ոնց կարելի է միացնել, ասեմ, որ միայն Հայաստանի հայերը չէ, որ բաժան-բաժան են, նաև Սփյուռքի մեջ կան բազմաթիվ բաժանումներ, և մեր հույսը այն է, որ հայ ժողովուրդը կգիտակցի, թե որքան կարևոր է հայության միասնականությունը, և իրենք կարող են ունենալ իրենց ինքնուրույն գուսակցությունները, ուղղությունները, իդեոլոգիան, բայց առնվազն մի դեղ այս բոլորը կան կովկովի և փորձեն միասնապար լուծել համասկային համահայկական հարցեր։ Մենք չենք աշխատելու ոչ մեկ այլ գարուցի թեմ, այլ մենք ուզում ենք բոլորի հետ կորձակցել, բոլորը մեզ հետ մասնակից լինեն, որպեսզի միասնականորեն լուծենք մեր բոլոր հարցերը։ Ոչ մեկը, ոչ անհատները, ոչ կուսակցությունները, ոչ կարող են միայնակ լուծել մեր ասքի աշխարհի խորը հարցերը։ Միակ լուծումը, որ բոլորս պետք է միասին հավաքվենք և գլխի տանք, և իրարու փորձից սովորելով, նայենք թե ինչ է լավագույն լուծումը, ամեն տեսակի հարցերով, նաև ավելացնեմ այստեղ, որ խորհրդարանը, որոշ մարդիկ հարցնում են, ինչով է սպահվելու, խորհրդարանը ինչպես ովևէ այլ խորհրդարան, սպահվելու է Սփյուռքի ժողովրդի բոլոր հարցերով, լինի դա մշակութային, հայաբահպանում, լեզվական, գրոնական, մարզական, ամեն տեսակ, քաղաքական անշուշտ, այսպեսին հայտադի վերաբերյալ, նաև համահայկական հարցերով, հարցեր, որ ամբողջ աշխարհի հայությունը գետաքրե, ոչ միայն Սփյուռքի, այլ մեր բոլորի գետաքրությունը, մենք սպառվում ենք այդ բոլոր հարցերով, և մենք գոչ կուղենք մեր ժողովրդին, որ առնվազն փորձենք մի տեղ կողքովի գալ, և ոչ թե իրար վիրավորելով, իրար վանելով, այլ իրար հետ նստելով, եղբայրապար, որպես մեկ ընտանիքի զավակներ, մեկ ասքի զավակներ, փորձել նայել, թե ինչ են մեր հարցերը և ինչ է լավագույն լուծումը այդ հարցերը միասնապար լուծելու համար։ Այդ է մեր նպատակը։ Շատ ճիշտ կրկին, ուրեմն, խոսք է պարոն Սասունյանի խոսքը, և պիտի անկեղծ ասած մեր հեռուստադիտողը խոսում էր տարբեր նորից ընդդիմությունից, կուսակցություններից և մարդկանց մեջ ես իշ պարակտումից և այլն, բայց ես չեմ կարծում, որ դրա հակառակ կողմից է նայում, երկու կողմից պետք է նայել ինչու այսպես եղավ, պետք է նայել ինչու համար մարդիկ այսքան, այո, եթե դուք հիմա գաք Հայաստան, օդանավից իջնեք և մի սեղանի շուրջ նստեք, դուք պիտի տեսնեք, որ էլ արդեն առաջվա հայ մարդը չէ այստեղ, ամեն մեկի մեջ մի միտք կա, ամեն մեկի մեջ մի մտահոգություն կա, և պիտի մի քիչ ավելի խորը խորհեք, իսկ ինչու է դա այդպես եղել, գնանք մի քիչ ուրիշ ժամանակներ, մենք ունեինք ընդդիմություն, միշտ ունեցել ենք դա, միշտ պայքարել ենք անարդարության դեմ, և երբեք այսպես չենք մտածել, որ ինչու են այսպես անում, ինչ են ուզում, այս ինչ մարդուց են, ինչ մարդուց, դա այդպես չի։ Մտածեք, ինչ սխալների պատճառով է, որ այսպես է եղել, ում սխալների պատճառով է, որ այսպես է եղել, այդտեղ փնտրեք բուն հիմքը, և ավելի լավ կպատկերացնեք, թե ինչու է այս վիճակը մեր ժողովրդի մոտ, ինչ ենք մենք այսքան ալեկոծված, ինչու է ժողովուրդը այսքան անհանգիստ, յուրաքանչյուր տաքսի, եթե դու նստես, արդեն կտեսնես այդ հիասթափված, տխուր,
հոգսերի մեջ կքած մարդուն, որը չգիտե թե վաղը իր հետ ինչ է լինելու։ Այդքան հեշտ չէ դրսից նստել հերուներից եւ մտածել, «Օ, ինչի նորից էս բառը ասացին, ինչու էսպես եղավ, ինչու կա անդիմություն»։ Անդիմությունը ամենակարևոր բանն է, որ պիտի լինի որևէ ժամանակներում, որևէ նախագահի օրոք, որևէ կառավարության օրոք։ Իսկ այնինչ այսօր տեղի է ունեցել, դրա մեջ արմատները պիտի փնտրել այն սխալների, այն մեծ վրիպում չեմ կարող ասել, ուղակի սխալների, որոնք տեղի են ունեցել, եւ այդտեղից առաջացած այս իրավիճակի, այս տրամադրությունների, այո, այսպես միմյանց հանդեպ չարությամբ լծվելու, միմյանց հանդեպ այդ անհանդուրժողականության, որը գոյություն ունի եւ այստեղ, եւ Սփյուռքում, ճիշտ նշեց պարոն Սասունյանը, դա ամենուրեք է։ Յուրաքանչյուր երկու հայ նստում է եւ համաձայն չէ միմյանց հետ։ Այդ փաստը իհարկե կա, բայց դրա լավագույն լուծումներից մեկը, կամ գուցե այս րոպեին միակը, հենց այս կառույցն է, որի համար մենք այսօր հավաքվել ենք այստեղ, ես, Տիգրանը, պարոն Սասունյանը, որպեսի պատկերացնենք, որ սա սիրո եւ խաղաղության եւ միմյանց նկատմամբ ամենալավը դրսեւորելու մեծագույն հնարավորություն է։ Դուք պիտի հավատաք այս կառույցին, սա երաշ չէ։ 1-2 տարի հետո այնպիսի գործեր կարող ենք իրականացնել, որի արդյունքում մենք կհասկանանք, որ այո, սա ինձ են կարույցներ, որ եկավ այդ բոլոր անհանգստությունները մեր հոգևոր, ինչ ասեմ, միմյանց նկատմամբ այդ ամեն ինչը, ինչ որ տեղի է ունենում, չեմ ուզում այդ բացասական բարերով այս առավոտը լցնել կամ երեկոն լցնել Լոս Անջելեսում, բայց ես վստահ եմ, որ այս կարույցը նոր համախմբման, միմյանց սիրելու, հայազգին միացնելու մի նոր հնարավորություն է տալու մեզ, պիտի հավատանք ու գնանք սրա հետևից, Տիգրան ջան, սա պիտի մենք անենք։ Այո, միանգամայն համաձայն եմ, միայն մի փոքրիկ լրացում անեմ, ես կարծում եմ, որ վատ գաղափար է, երբ որ մարդկանց փորձում են բաժանել ցանկացած իհարկե ձևով հայաստանցի, արցախցի, սփյուռքի, դա նպատակային բան է դա եղել, այսինքն այնպես չի արվել։ Ես իմ մոտ տպավորություն եղավ, որ մեր հերոստատիտողը նույնիսկ կարծում է, թե մենք նստած ենք Սփյուռքում, դուք Նյավետիսյան է, ուրեմն Հայաստանում է, այս հաղորդումը հիմա Երևանից է։ Հա, դա ասացին, ես եմ Երևանում։ Եվ այս իմաստով մենք որևէ խնդիր չենք տեսնում, որ ինչպես պետք է իրականում հակառակն եմ, մենք ենք շահագրգռված, որ այդ միասնականությունը լինի։ Ես տեսնում եմ, որ հեռախոսազանգերը շատ են, սիրելի հայրենակիցներ, ես կփորձեմ ընդունել ձեր հեռախոսազանգերը, բայց դրանից առաջ ես ուզում եմ մի կարևոր թեմայի մասին ևս խոսել։ Երբ որ մենք կազմակերպում ենք հայ ինքնության այս քարտի կազմակերպությունը, գաղափարը, մենք եկանք այն եզրակացության, որ դա դեռևս 17 թվականին էր, ուրեմն որ պետք չի անընդհատ մարդկանցից ինչ-որ ձևով գումար հավաքել, անդամավճար հավաքել, մենք ունենք քարտը ստանալու համար նախատեսված միանգամյա վճար, բայց փորձը ցույց տվեց, որ ուրեմն մեր կազմակերպչական աշխատանքները պատշաճ կատարելու համար, ինչպես նաև մեր այդ ինտերնետային պլատֆորմը, որը հիմնական կորիզն է լինելու այս ամբողջ բանին, պատշաճ զարգացնելու համար պետք են գումարներ, եւ այդ իմաստով ես ուզում եմ կոչ անել մեր եւ հայ ինքնության քարտի քարտատերերին եւ հետևորդներին, ինչպես նաեւ բոլոր նրանց, ովքեր նոր են միանալու այս համակարգին, որ ձեր նվիրատվությունները կարող են այս գործը շատ ավելի արագացնել, եւ այս իմաստով մենք ըստ երևույթին պիտի կազմակերպենք եւս մեկ անգամ ինչ-որ թելեթոնի նման ինչ-որ մի բան, բայց այս անգամ ոչ թե խոսենք այն թնդանոթների մասին, որը մեզ պետք են սահմանների վրա, այլ պետք է խոսել այն դիվանագիտական թնդանոթների, այն միասնության շաղախի կազմակերպման համար դրամահավաքի շուրջը, որը որ հետագայում մեր կազմակերպության գործունեությունը կարող է դարձնել ավելի արդյունավետ։ Ես այս մասին իմ կարծիքն եմ ասում, մենք դեռ մեր խորհրդով չենք որոշել, սա որպես առաջարկություն է հնչում, եւ ես կուզենայի պարոն Սասունյանը եւ Նունեն եւս իրենց կարծիքը արտահայտեն այս հարցի շուրջը։
Եթե գարդոնեք, ուրեմն քանի որ այդ նյութական տրամական հարցը բարձրացրեցիք, պետք է նաև ժողովրդին մենք տեղեկացնենք, որ մենք նաև ունենք մի հոյակապ ծրագիր, ոչ միայն հայության ընկերային քաղաքական հարցերը լուծելու, այլ նաև լուծելու դնդեսական հարցերը. Ուրեմն, երբ դակավին հիմա այդ կանալ մեծ թիվ չենք ներկայացնում, բայց երբ որ 10,000-ներ կամ 100,000-ներ եւ եթե միլիոն կամ ավելի անդամներ ունենանք, ունեմ այդ Hi ID քարտը, քարտաբանները այդ քարտը պիտի կարողանան օգտագործել, երբ որ քնումներ անեն խանութներից, կամ եթե հյուրանոցը գնան, կամ օտանավ նստեն, կամ ոյը մեկտեղ, որ մի աբրանք են առնում, իրենք ստանալու են որոշ զերջ այդ նշված քինից, և նաև այդ զերջի մի մասն էլ գալու է ՀԱԻԴ գազմագերբության, և առօրյա բոլոր այդ ծախսերը, որ ժողովուրդը անում է, եթե փոքր մի մասը ՀԱԻԴ-ին կա, ՀԱԻԴ-ին ունենալու է հսկայական տրամական նյութական ռեսուրս, որ հիմա չունենք, և այդ էլ լինելու է առավել քաղաքական ուժի լծակի, լինելու է դնդեսական մեծ լծակ, որտեղ ինչպես գիտեք, բոլոր հարցերը աշխարհում լուծվում են կամ ուժի միջոցով, կամ տրամի միջոցով։ Ուրեմն մենք փորձում ենք ունենալ երկուսն էլ, թե ուժը, քաղաքական ուժը և թե դնդեսական ուժը, որպեսզի մեր հարցերը կարողանանք լուծել։ Կարծում եմ, որ նախ իսկապես երբեք ուշ չէ, կարելի է հենց այդպես դիմել ուղակի ժողովրդին, և նրանք մի քիչ ամրացնեն ՀԱԻԴ-ին, որտեղ այդ շատ փոքրիկ գումարով քարտերը տալ, արդեն համարյա դա ուղակի փակում է իր ծախսը, ես այսպես եմ պատկերացնում, ՀԱԻԴ-ի ոչ մի շահ չունի, ինքնարժեքի գինն է դա, այսպես ասած, ձեր քարտը ձեռք բերելը, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներում $15 Հայաստանում? Հայաստանում 500 դրամ է, ընդհանրապես 1 դոլար մոտավորապես։ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիները ուղակի կարող են հովանավորել Հայաստանի ցանկացած։ Ես հիմա կարող եմ ասենք 15 քարտի հովանավորություն վերցնել ինձ վրա։ Պարոն Սասոնյան, դուք էլ կարող եք 15 վերցնել, մեկ ուրիշն էլ, մենք կարող ենք հովանավորել մեր հայրենակիցներին այստեղ քարտը ձեռք բերելու։ Եկեք դա էլ պայմանավորվենք, կարող ենք դա անել, բայց իրականում ճիշտ է, մենք որոշ երեկոներ կազմակերպել ենք, դրանք ուղակի փոքրիկ էսպես ծախսեր փակելու միջոց են եղել, բայց իհարկե մենք պիտի անենք նման մի բան դիգրան, արդեն ես Լոս Անջելեսից դուք եք ստեղից։ Հիմնական հասույթը, եկեք հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, բարեգործական մենք հրաշալի ծրագրեր ենք արել, բարեգործական ծրագրերի համար տարբեր, ոչ հայինքնության քարտի ներքին ծախսերի համար, բայց այսպես թե այնպես, որ մենք արդեն այսպես գնալով ընդլայնվում ենք և այդ ծախսերը անելու անհրաժեշտությունը գնալով ավելի է շատանում։ Ես ևս մեկ հեռախոսազանգ կընդունեմ, քանի թույլ է տալիս ժամանակը։ Այո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Օքեյ, բարև ձեզ, սիրելի Տիգրան, ես շնորհավորում եմ ձեր հաղորդումը, ձեր հյուրերին, և ես հպարտեմ, որ մենք ունենք Նոյան Տապան։ Ուզի Տիգրան ջան, երկու րոպե ժամանակ, ու շատ կարևոր բան եմ ասելու, ուրեմն մենք սիրելի Հարութ Սասունյանին և սիրելի Նունե Ավետիսյանին երկար ժամանակ ենք ճանաչում, և ճանաչում ամբողջ սփյուռքահայությունը, հատկապես Կալիֆոռնիայի և Ամերիկայի հայությունը, որոնք միշտ քարոզել են Հայաստանի միասնություն, հույս և հավատ են տվել։ Հիմա ես էսպեսի առաջարկություն ունեմ, և ուզում եմ ձեր պատասխան իմանամ, և դա ինձ համար շատ կարևոր է մեր ՀԱԻԴ-ի համար։ Ամենաառաջինը ես ուզում եմ ասեմ, որ մեր լուրերը, որ Հայաստանից գալիս են, որը պատկանում է, որը իմ ասածը կապ ունի ՀԱԻԴ-ի հետ, մեր Փաշինյանը քննադատում է հին իշխանություններին, հին իշխանություններն է քննադատում են Փաշինյանը, մեկը միսին բնովում է, մեկը ներքի միսին է գանում, ոչ մեկը Հայաստանի ես ներկա վիճակից մասին ոչ մեկը չի խոսում։ Հիմա
ես ասում եմ, որ մեկ ինչ պետք է ժորդին հոգից, ուսից, հավատից կորցնում եմ, պետք է իրենց ուշ տան, հավատ տան, ես ճանապարհ ցիստան միանամ, թե մեր ազգը ոնց պետք է պաշտպանվի գոյություն ունենա, որպես մեր ազգը գոյություն ունենա, թուրքահայությունը միշտ պատրաստ է, հիմա հայ ազգի համար ասեմ, ինչ առաջարկություն ունեմ, սա շատ կարևոր է, բայց սա մի քիչ ժամանակի հետ կապ ունի, պետք է մենք կարուսենք, որպեսի հայահայդին ուժ ունենա, դարնա երկրորդ արմենյան ֆոնդը, ուրեմն պետք է Կալիֆորնիայի մեջ, հատկապես Գլենդելյուզի շրջապատում կազմել սփյուռքահայ միջանկյան խորհրդարան, որտեղ պետք է մասնակցեն երեք կուսակցությունները, ռամկավար, հնչակյան և դաշնակցական, և պետք է ունենանք ազգային ժողով, սփյուռքահայության և մեզ կմասնակցեն բոլոր մանր կուսակցությունների ներկայացուցիչներ, որտեղ ազգային ժողովի պատգամավոր և մեր գիտնականները, լավ բիզնեսմենները, բժիշկները, դատավորները և այլն, հիմա բայց ժամանակ ուզի, ամենակարճ ժամանակը, օրինակ միակարճ օրինակ դերեմ, ես ներողություն եմ խնդրում, մեր հաղորդման ժամանակն է սպառվում ուղղակի, ես կուզեմ կարևոր միտքը կարևորն է, հիմա մի րոպե վերջում եմ, ուրեմն կան մեքսիկներ, որ գալիս են դռնանց մոտ, պտուղ են տախում, մեղքանում ես իրենց, տարում ես $5, 20-30 դոլարի ապրանք ես անում, ասեն կլուբնիկա, ես նարինջա, մանդարինա և այլն, կամ մեջ էլ կան ավտոներ, որ գալիս են սիգնալ են տալի, կան մեզ հայա մեղքանում դուրս ես գալի, ապրանք ես տարում, որտեղ եկել է դրանց, հիմա ինչպես արմենյան ֆոնդը նամակ ուղարկում և ասմա ձեր նվիրատությունները, հիմա կարող ձեզ դժվար էլ հետ փողը չունեք, բայց թող մեր հարուստ բիզնեսմենները որոշ մարդիկ, որ հայրենասեր են, թող փող դրամադրեն, ուղարկեք ծրարներ, փոքր գրեք ձեր նպատակը ինչի համար է, և թող ընդեղ գրմի ինչքան պետք ունեն անդամավճար դան, Շնորհակալություն։ 100%-ով 20%-ը կվճարեն։ Ժողովրդի կարծիքներ եւ շատ ռեալ բան է առաջարկում։ Կարելի է մտածել, պիտի դնել քննարկման։ Պարոն Սասունյան, անդրադարձ ունեք, որովհետև բացի նրանից, որ գումար հավաքելու ինչ-որ մեխանիզմ էր առաջարկվում, առաջարկվեց նաև ուրեմն Կալիֆորնիայում այդ խորհրդարանը սարքել, ըստ էության դա մեր նպատակն է, բայց մենք ուզում ենք ոչ թե այն եղանակով անել, որ ասեց մեր սիրելի հեռուստադիտողը, այլ դեմոկրատական և դեմոկրատական ընտրությունների եղանակով։ Խնդրեմ, պարոն Սասունյան։ Ուրեմն երկու գեր ուզում եմ նշել, մեկը այն է, որ պետք է ժողովուրդը իմանա, որ հայահայդին պաշտոնապես գրանցված կազմակերպություն է Կալիֆորնիայի կառավարության և ամերիկյան կառավարության մոտ, որպես ոչ շահութաբեր կազմակերպություն, ոչ քաղաքական, և այն մարդիկը, որ ուզում են մեզ աջակցել ինչ-որ գումարով, այդ գումարի մի մասը ըստ ամերիկյան օրենքի կարող են հանել իրենց հարգերից, ավելի նվազ հարգեր կվճարեն, ուրեմն դա պետք է որ իմանաք, ինչ վերաբերում է մեր հեռուստադիտողի առաջարկին, ասեմ, որ մենք փորձում ենք միացնել հայ ժողովուրդը որպես անհատներ, ոչ թե որպես կազմակերպություններ, գազմանությունները կարող են քոքովիկալ, միանալ կամ չմիանալ, այդ իրենց գիտնալիքն է, բայց մենք, որտեղ մի կարևոր հարց կա այստեղ, այն է, որ մեր սփյուռքի հայության 95%-ը ոչ մի գազմանկարչության անդամ չէ, ուրեմն եթե միայն գազմանկարչություններով զբաղվենք, 95%-ը դուրս մնալու է մեր ծրագրից, մենք ուզում ենք, որ այդ 95%-ը, որ շատ հսկա թիվ է, դուրս չմնա հայության աշխատանքներից, և չաշխատենք միայն մի քանի դոգոս հայության հետ, այլ աշխատենք հայության չախշախիչ մեծամասության հետ, այդ է, որ մենք ուզում ենք հայ անհատները միացնել միլիոններով, որպեսի կարողանանք ավելի աստեցիկ լինել, թե քաղաքանորեն և թե դնդեսորեն։
լսելով մեր հերոսդատիտողին նա առաջարկում էր տարբեր կուսակցական արդեն սփյուռքի կուսակցություններին միանալ եւ չգիտեմ ինչպես լուծել որևէ հարց, բայց HID-ի գաղափարը հենց այնտեղ է ամենից շատ ինձ գրավել, որ որևէ մեկը որևէ կուսակցության անդամ կարող է լինել, որևէ բանի գաղափարակիր, բայց լինել HID-ի անդամ, այսինքն երբ ունենալ հայ ինքնության քարտ, այսինքն այո, այսպես ավելի լավ է ընդյուն Եվ դրանով ասել, որ ինչպես, այսինքն դու դառնում ես մի ընտանիք, ընտանիքում մենք տարբեր երեխաներ ունենք, ամեն մեկը մի տեսակ է հագնվում, ամեն մեկը մի տեսակ է մտածում, բայց մենք մի ընտանիք ենք։ Այստեղ այս ընտանիքի, մեծ ընտանիքի գաղափարն է, որին հավատալով, որին ընդառաջ գնալով, որի մեջ ինքնության ձեր դերակատարությունը ունենալով, դուք պիտի դառնաք մի հզոր կառույցի մեկ անդամը։ Եվ այդպիսով մենք շատ ու շատ հարցեր պիտի կարողանանք լուծել։ Ես ուզում եմ հավատալ դրան։ Ես հիմա Հայաստանից եմ ողջունում իմ սիրելի հայրենակիցներին, գիտեմ շատ քիչ ռոպեներ ունենք, բայց ուզում եմ ասել, ինչ էլ որտեղի ունենա, ով էլ լինի կառավարության գլխին նստած, սիրեք որևէ մեկին կամ չսիրեք, դուք ընդդիմություն լինեք կամ չլինեք, ամենակարևոր բան այն մեծ սերն է, որը մեզ պիտի համախմբի։ Նորից ու նորից ուզում եմ այսօր երկրորդ անգամ եմ սա կրկնում, եւ ինչու եմ հատկապես այսօր եկել այս եթերին, որտեվ հավատում եմ հայ ինքնության քարտի հզորացմանը, հավատում եմ նրա արդար ճանապարհին։ Ես ուզում եմ հավատալ դրան, եւ երբ գայն օրը ու դուք խորհրդարան ընտրելու հնարավորություն ունեք աշխարհի տարբեր երկրներից, դուք չեք ընտրելու այն մարդկանց, որոնց տեսնում եք։ Պարոն Սասունյանը ուղղակի իր կյանքի մի լուրջ այս տարիների հատվածը նվիրաբերում է այս աշխատանքին, բայց վաղը նա չի լինելու այդ խորհրդարանի նախագահը, կամ լինելու է, դա ձեր ընտրությամբ է լինելու։ Այդքան դուք իրավունքներ եք ունենալու, այդքան մեծ է լինելու ձեր հնարավորությունը։ Ուրեմն ես նորից ու նորից առաջարկում եմ Տիգրան, այս գաղափարը մենք շատ երևի պիտի խոսենք այս մասին, որովհետև մինչև Ամերիկա գալը մենք մի ծրագիր ունեցանք պարոն Սասունյանի եւ պարոն Ղարախանյանի հետ։ Այդ ծրագիրը լուրջ իր արձագանքները տվեց։ Դրա համար եմ ես այսօր այստեղ, որովհետև այդ օրը ես հասկացա, որ ոչ, մեր արած աշխատանքը տվել է իր արդյունքը եւ տալիս է իր լուրջ այսպես առաջընթացի առաջին քայլերը։ Դրա համար ուզում եմ նորից դիմել մեր Սփյուռքի հայությանը, Հայաստանի հայությանը, որոնք դիտում են այս ծրագիրը, հավատանք ու համախմբվենք այս լուրջ ծրագրի ու գաղափարի շուրջ։ Դա մեզ միայն խաղաղություն, սեր եւ հաջողություն է բերելու։ Այսքանը։ Շնորհակալություն ունեմ։ Ես մի դիտարկում եմ ուզում անել, կապված արդեն կոնկրետ, ասենք, մարդիկ ցանկանում են այդ նվիրատվությունները անել։ Բայց այս պահին մենք ունենք ուրեմն նվիրատվություն ստանալու միայն էլեկտրոնային տարբերակ։ Գիտեք, այսպիսի մի բան կա, երիտասարդները, երբ մարդը երիտասարդ է, ինքը ուրիշ ավելի այսպես կյանքով է ապրում, ուրիշ հետաքրություններ ունի, եւ սովորաբար ավելի հասուն մարդիկ են միշտ հետաքրքրվում հայրենիքով, հետաքրքրվում միասնությամբ, հետաքրքրվում որոշակի քաղաքական անդրադարձով։ Մենք բոլորս էլ այդ էտապները անցել ենք եւ ստացվում է այնպես, որ մեզ դիտողները եւ առաջին հերթին մեզ օժանդակել ցանկացողների տարիքը 45+ է։ Եվ շատ շատերը նրանցից պաստորեն այս նոր տեխնոլոգիաների հետ առանձնապես այսպես չունեն հնարավորություն, չունեն, եւ նրանց համար, ասենք, օրինակ, նույն էկրանին երևացող այն QR կոդը, որը որ երիտասարդը հանգիստ կարող էր հեռախոսը պահել, մտնել, գրանցվել եւ ամեն ինչ անել, մեծ ավելի մեծ տարբերով մարդկանց համար ավելի բարդ է։ Եվ ես խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ մեր հայրենակիցներին, ուրեմն, եթե ուզում են ցանկանալ հանդիպել հայ ինքնության քարտի հետ, աշխատեն մեր, ուրեմն, բաժամունքների հետ։ Բաժամունքներ կա Գլենդել քաղաքում, կա Տահանգա քաղաքում, կա Երևանում, եւ Երևանում հեշտ է, զանգարում են, գալիս են գրասենյակ, հանդիպում են, բացատրություններ են ստանում եւ այլն։ Նույնն էլ հորդորում եմ ձեզ բոլորիդ գտնել նույն Մկրտիչ Բաբայանին, գտնել Անդրանիկին, եւ ձեր գտնել Նունե Ավիտիսյանին, որը ավելի հեշտ է, եւ փորձել ձեր, ուրեմն, նվիրատվությունները, ձեր օգնությունները, ձեր հարցերը մեզ ուղղելով
հնարավորություն տալ, որ մենք շատ ավելի արագ կազմակերպենք ուրեմն մեր հայ ինքնության քարտը դարձնելու մեծ համահայկական համայնք։ Սրանով ես ուզում եմ ավարտել այսօրվա մեր հաղորդումը, շնորհակալություն հայտնելով Հարութ Սասունյանին, շնորհակալություն հայտնելով Նունե Ավետիսյանին, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։Ջրի խողովակի վթար է տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը, կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապ օգնություն։Բարև ձեզ, ես Մանվել եմ Հակոբյան 44 վերապատերազմի մասնակից, ես առաջի կարգի հաշմանդամ եմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն և վերականգնողական բուժում, դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը ու ես ունեմ ձեր կարիքը։ Ինձ հետագա 4 ամսով բուժման և մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո, խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։